Իր հոգեզավակ։ Ողորմ իրեն, Վալոդյա Աբաջանը։ Վալոդյան, Վալոդյան գտավ վերջում իրան։ Հանճարեղ ասմունքող, հանճարեղ պատմող, ես լսել եմ վարպետի Վալոդյա Աբաջանի խոստովանությունը։ Անծանոթ տղա էր, չեմ էլ հիշում ով էր, ինձնից 7 տարիքով մեծ էր, մեծ քուրս Թամարան էր տարել Աբաջանի հետ հանդիպելու, քանի որ հովեր ունեի, ես էլ դերասան դառնայի բան։ Գնացինք ծանոթանալու Աբաջանի հետ, ու ես լիքը հարց ունեի ասմունքի մասին, ոնց ասմունքել, որ հեղինակին ոնց մոտենալ, բան։ Միակ խրատը, որ տվել է ինձ Սուրեն Քոչարյան, շատ լսի, բալես։ Այո, այո։ Ու այն իր այդ չորուկ են ոսկրոտ ձեռքով մազերս խառնելով, ջուդո, Սուրեն Քոչարյան շատ կլսես, ինքը կարևոր Դուրն է։ Հա։ Ինքը աշխարհի ամենակարևոր ասմունքող հայն է։ Այդ Մեր մարդը գլխավոր գնաց դերասանուհին էլ եկավ, դիա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արի, արի, արի։ Էս է ժողովուրդ ջան, քիչ եք ձեզի թատրոնն էինք խոսք տվել, էսիկ սցենարն է արդեն։ Հա, էս է փորձերը, էս է դերասաններն եկան, մի փորձերը պիտի անենք արդեն։ Հա, լավ։ Նստեք։ Մինչև 7 մայիսի կեսերը պրեմիերա պիտի անենք, չէ՞։ Հա, իհարկե։ Պիտի հասցնենք, չգիտեմ։ Առաջ չլինի, Հա։ Հա, առաջ Աստված Աստված։ ուղեկցի, բայց կարող է։ Բես որ ժողովուրդ ջան, ինչ խոսք տվել ենք, կաշխատինք, փորձենք ձեզի սաղիթ, հա, ուրախացնենք։ Էս է մեր գլխավոր հերոսուհին։ Լավ։